Շնորհակալություն հարգելի նախագահող, հարգելի խորհրդարանականներ, ես խոսեմ հիմնականում տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության տարածքային բլոկի և ենթակառուցվածքների մի շարք ձեռքբերումների մասին, հաշվի առնելով, որ 2020 թվականը տնտեսական առումով բավականին դժվարին տարի էր մեր ոլորտի համար, այնուամենայնիվ ես կնշեմ ցուցանիշներ, որոնք անգամ այս դժվարին պայմաններում հնարավոր է եղել արձանագրել։ Ըստ այդմ, Հայաստանի Հանրապետության համայնքների ենթակառուցվածքների զարգացմանն ուղղված սուբվենցիայի տրամադրման շրջանակներում 576 սուբվենցիոն ծրագրերի համաֆինանսավորման համար Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումներով 2020 թվականի պետական բյուջեից հատկացվել է շուրջ 14.3 միլիարդ դրամ։ Ընդ որում, 576 ծրագրերի ընդհանուր արժեքը կազմում է շուրջ 26 միլիարդ դրամ, համայնքների համաֆինանսավորումը 11 միլիարդ դրամ, այլ կազմակերպությունների և մասնավորների ներդրումը շուրջ 700 միլիոն դրամ։ Սա այն ձեռքբերումն է մեր, որ հնարավորություն ենք ստեղծել համայնք, պետություն և մասնավոր գործընկերության շրջանակներում ապահովել համայնքային ենթակառուցվածքների զարգացումը։ Այս ծրագրերն ուղղված են եղել հիմնականում փողոցների նորոգման, մանկապարտեզների, մշակութային տների, համայնքային կենտրոնների, ջրամատակարարման, ջրահեռացման, ոռոգման համակարգի, գազամատակարարման, էներգախնայող փողոցային լուսավորության համակարգերի կառուցմանն ու նորոգմանը, ինչպես նաև անհրաժեշտ գյուղատնտեսական և կոմունալ տեխնիկայի սարքավորումների ձեռքբերման համար։ Հաշվի առնելով, որ սուբվենցիոն ծրագրերը էական դերակատարում են ունենում մեր համայնքների զարգացման համար և շատ է քննարկվում դրանց արդյունավետությունը և ուղղությունները, երեկ նաև գործընկեր պատգամավորներից մեկի հետ խոսակցություն ունեցանք նաև փողոցային լուսավորության մասին, ես նպատակահարմար եմ համարում ըստ ոլորտների ներկայացնել, թե 2020 թվականին որ ոլորտում ինչ չափաբաժնով է իրականացվել աշխատանք։ Ուրեմն ըստ ոլորտների կարելի է արձանագրել, որ 2000 թվականի ընթացքում իրականացվել է բնակավայրերի փողոցների կառուցում և նորոգում 169 ծրագիր կամ ընդհանուր սուբվենցիաների 29%-ը 14.3 միլիարդ դրամ ընդհանուր արժեքով և 158 կիլոմետր ասֆալտապատված և սալիկապատված գյուղական ճանապարհներ, համայնքային ճանապարհներ։ Հարկ է նշել նաև, որ 18-ից 20 թվականներին մենք այս ուղղությամբ ունեցել ենք 368 սուբվենցիոն ծրագիր 23.4 միլիարդ ընդհանուր արժողությամբ։ Խմելու ջրամատակարարման, ինչպես նաև ջրահեռացման համակարգերի կառուցում և նորոգում 64 ծրագիր կամ 11% ընդհանուր ծրագրերի 42.4 միլիարդ դրամ ընդհանուր արժեքով, ներողություն 4.2 միլիարդ ընդհանուր արժողությամբ։ Ոռոգման համակարգերի կառուցում նորոգում 37 ծրագիր 6%, 1.1 միլիարդ ընդհանուր արժողությամբ։ Փողոցային լուսավորություն, սա շատ կարևոր է, համայնքները խորհրդային տարիներից սկսած չեն ունեցել փողոցային լուսավորում։ Այս ծրագրի շնորհիվ գյուղական համայնքները հնարավորություն են ունենալ լուսավորված փողոցներ։ Այս ծրագրի շրջանակներում իրականացրել ենք 87 ծրագիր, ընդհանուրի 14%-ը և 1.4 միլիարդ ընդհանուր արժեքով։ Նշեմ նաև, որ 18-ից 20 թվականների ընթացքում իրականացրել ենք 161 գյուղական համայնքների փողոցի լուսավորման ծրագիր 2.6 միլիարդ ընդհանուր արժեքով։ Վերականգնվող էներգետիկա, այդ թվում արևային ֆոտովոլտային կայանների տեղադրում 17 ծրագիր կամ ընդհանուր ծրագրերի 3%-ը 303 միլիոն դրամ ընդհանուր արժեքով։ Բնակավայրերի գազաֆիկացում, մանկապարտեզների կառուցում և վերակառուցում, այստեղ թիվը կարևոր է նշել, 39 ծրագիր 1.6 միլիարդ ընդհանուր արժողությամբ։ Հասարակական շենքերի, մշակութային տների, համայնքային կենտրոնների կառուցում և վերանորոգում 1.5 միլիարդ դրամ ընդհանուր արժեքով 70 ծրագիր։ Շատ են այսպիսի ծրագրերը, ես
առաջիկայում ունենալու եմ նաև ասուլիս, որտեղ մանրամասն կներկայացնեմ նաև 18-20 թվականներին կառուցված մանկապարտեզների, համայնքային մշակույթի տների եւ այլ կարևոր ենթակառուցվածքների ուղղությամբ ինչ աշխատանք ենք տարել, որը էապես նպաստելու է համայնքում թե մթնոլորտի եւ թե նաեւ համայնքների զարգացմանը։ Ըստ այդմ անցում կատարենք մեկ այլ կարևոր ուղղության, որը կրկին վերաբերում է համայնքների զարգացմանը։ 2020 թվականին ապահովել է համայնքների կարողությունների զարգացման ուղղությամբ աշխատանքների շարունակական ընթացքը, որի շրջանակներում 28 միավորված համայնքների տրամադրվել է համայնային ծառայությունների քանակական եւ որակական կազմի բարելավման ուղղված մեքենասարքավորումների եւ գործիքների շուրջ 1.85 միլիարդ դրամ արժեքով գյուղատնտեսական տեխնիկա եւ սարքավորումներ, շուրջ 500 միլիոն դրամ արժեքով տրամադրվել է 100 կիլովատ ընդհանուր հզորությամբ 5 արևային կայան, շուրջ 30 միլիոն դրամ արժողությամբ։ 6 համայնքներում իրականացվել են ջրամատակարարման համակարգի բարելավում եւ մանկապարտեզների կառուցման աշխատանքներ 280 միլիոն դրամ արժեքով։ Ընդհանուր առմամբ կատարվել է 2.66 միլիարդ դրամի ներդրում։ Հարգելի գործընկերներ, նշեմ, որ սա վերաբերում էր միավորված համայնքներին տրամադրվող մեր օգնությանը, եւ այս հարթակը օգտագործելով ես չեմ կարող չնշել միավորված համայնքների արդյունավետության մասին։ Դրա մասին կարող եք հնչյուրդ, ովքեր լինում են Հայաստանի Հանրապետության մարզերում եւ համայնքներում։ Ըստ էության, այդ համայնքները ձեռք են բերում կարողություններ, որոնք չունեն հարակից չմիավորված համայնքները։ Բնականաբար սրա արդյունքում ավելանում է թե նրանց տնտեսական պոտենցիալը, համայնքային բյուջեն, եւ այդ կարողությունները ծառայում է ի նպաստ համայնքի զարգացման։ 2020 թվականին մեկնարկել է Ադրբեջանից բռնագաղթած փախստականների բնակարային ապահովման ծրագրի երկրորդ փուլը, որի շրջանակներում կառավարության որոշմամբ շուրջ 2.1 միլիարդ դրամ տրամադրվել է 188 ընտանիքների բնակարային խնդիրների ապահովման համար։ Նշեմ, որ սա վերաբերում է 1988-ից մինչև 91 թվականը խորհրդային Ադրբեջանի տարածքից բռնագաղթված մեր հայրենակիցներին։ 2020 թվականին վերջնականացվել եւ 2021 թվականի հունվարի 14-ին հաստատվել է էներգետիկայի բնագավառի զարգացման ռազմավարական ծրագիրը մինչև 2040 թվականը եւ ծրագրի իրագործումն ապահովող ծրագիր ժամանակացույցը։ Հայաստանի Հանրապետության էներգետիկայի բնագավառի զարգացման ռազմավարական ծրագրով նախատեսվում է մինչև 2040 թվական նորևային էներգիայի արտադրության մասնաբաժինն ընդհանուրի մեջ հասցնել առնվազն 15% կամ 1.8 միլիարդ կիլովատժամ։ Այդ ծրագրով նախատեսվում է նաև ՀԱԵԿ-ի 2026 թվականից հետո շահագործման ժամկետի երկարաձգում, սա ի գիտություն բոլոր այն հայրենակիցների, լրագրողների, ովքեր ինտենսիվ տարածում են այն միտքը, որ ՀԱԵԿ-ի շահագործման երկարացման պրոցեսը կասեցված է, ՀԱԵԿ-ում վերազինում չի իրականացվում, ՀԱԵԿ-ը կանգնեց, աշխարհը քանդվեց։ Ոչ, ի հեճուկս ձեզ, ՀԱԵԿ-ում շինարարությունը շարունակվելու է, վերազինումը շարունակվելու է։ Այսպիսով, հաշվետու ժամանակահատվածում Հայաստան-Վրաստան ծրագրով իրականացվել է մոտավորապես 440 000 եվրոյի աշխատանք, իսկ Իրան-Հայաստան ծրագրով շուրջ 16 միլիոն եվրոյի աշխատանք։ Մեկնարկել է Գեղարքունիքի մարզի Մասրիկ տեղանքում 55 մեգավատ պիկային հզորությամբ Մասրիկ 1 արդյունաբերական մասշտաբի արևային ֆոտովոլտային կայանի կառուցման ծրագրի շինարարական աշխատանքների փուլը։ Կառուցման փուլում են մինչև 5 մեգավատ դրվասկային հզորությամբ 46 արևային գումարային 193 մեգավատ դրվասկային հզորությամբ կայանները։ Հաշվետու ժամանակահատվածում նշեմ, որ մեծ աշխատանք է կատարվել նաև ընդերկ օգտագործման ոլորտում, այդքան քննադատվող ու քննարկվող ոլորտ մեր հետևական աշխատանքի արդյունքում, այնուամենայնիվ ես նախորդ նշեմ, որ մեր հիմնական խնդիրը ոչ թե տարբեր ընկերությունների գործունեությունը կասեցնելն է, այլ
իրավական դաշտ տեղափոխելը։ Դադարեցվել է 10 ընդերք օգտագործման իրավունք, որից 5-ը մետաղական օգտակար հանածոյի արդյունահանման նպատակով տրամադրված։ Հանքավայրերից 2-ը եղել են ոսկի բազմամետաղային, 1-ը պղինձ մոլիբդենային, 1-ը ոսկու, 1-ը երկաթի։ Օգտակար հանածոյի արդյունահանման և ուսումնասիրության իրավունք ունեցող ընկերություններին տրվել է 417 զգուշացում, այդ թվում 55 երկրաբանական ուսումնասիրության և 362 օգտակար հանածոների արդյունահանման իրավունք ունեցող ընկերություններին։ Տրված զգուշացումների արդյունքում 217 միլիոն դրամից ավել ապարք է վճարվել պետական բյուջե։ Տեղափոխվենք ջրային ոլորտ, որը մեզ համար ունի կենսական նշանակություն, իրականացվել է 13 հեռացող ջրանցքների վերականգնում մոտավորապես 51 կիլոմետր երկարությամբ և 4 ինքնահոս համակարգերի՝ Մեղրի, Գեղարդալիչ, Քաղցրաժեն, Բաղրամյան, Նորակերտ։ Վերականգնվել են մայր ջրանցքների 8 կիլոմետրանոց հատված, 22 երկրորդ կարգի ջրանցքների 60 կիլոմետր և երրորդ կարգի ջրանցքների շուրջ 60 կիլոմետր։ Կառուցվել են 37 կիլոմետր երկարությամբ ինքնահոս համակարգեր, ընդամենը 2.4 միլիարդ արժողությամբ։ Ես հիմա նշեմ նաև, թե ինչ աշխատանք է տարվում այս տարի և ինչ ակնկալիքներ կան։ Եվրասիական զարգացման բանկի ֆինանսավորմամբ այս տարի ինտենսիվ մեկնարկել են և տարվա ավարտին ակնկալվում է, որ կունենանք շուրջ 230 կիլոմետր երկարությամբ ջրանցքների և ոռոգման ցանցերի ավարտուն աշխատանքներ։ Նորից եմ պրկնում, 230 կիլոմետր, որից 26-ը ջրանցքներ, մնացածը ներհամայնքային ոռոգման ցանցեր։ Սա շատ կարևոր է մեր ոռոգման համակարգի զարգացման համար և այս համատեքստում նշեմ, որ մեր կառավարության կողմից նախարարության և ջրային կոմիտեի ջանքերով նաև մշակվել է առաջիկա 10-15 տարիների ընթացքում կառուցվելիք ջրամբարների ցանկը, դրանց տեխնիկական նկարագիրն է տրվել և ամենը պատրաստ է ներկայացվելու նախագծանախահաշվային մրցույթների։ Ես հիմա թվարկեմ դրանք, որոնք են մեզ համար առաջնային, ըստ մարզերի՝ Գեղարքունիքի մարզ, Ագրիճի և Աստղաձորի ջրամբարներ։ Սրանք էապես կնպաստեն և կպակասեցնեն Սևանա լճից վերցվող ջրաքանակը, կնպաստեն այդ տարածքների չոռոգվող հողերի ոռոգմանը։ Նշեմ, որ այս փուլում դա արվում է մեխանիկական եղանակով Սևանա լճից ջուր վերցնելու միջոցով։ Վայոց ձոր, Ելփինի ջրամբար, Խնձորուտի ջրամբար, Վերնաշենի ջրամբար և Խաչիկի ջրամբար։ Նշեմ նաև, որ մեր կողմից նախագծվել և այս փուլում իրականացման փուլ է մտել արդեն, մի կարևոր ծրագիր, դա Հերհերի ջրամբարն է, գիտեք, որ Հերհերի ջրամբարը մշտապես մեզ համար անհասանելի է եղել, ջուրը անհասանելի է եղել, որովհետև դրանով խորհրդային տարիներին ոռոգվել են Նախիջևանի հողատարածքները և հարակից այլ հողատարածքներ, և այս փուլում մենք աշխատանք ենք տանում ջուրը ուղղել Վայոց ձորի դաշտերը ջրելուն, և հիմնական աշխատանքը տարվելու է գործող ջրային համակարգին միացնել Հերհերի ջրամբարը և այսպիսով ապահովել Վայոց ձորի հողերի ջրարբիացումը։ Արմավիրի մարզ, Քասախի ջրամբար, Սելավ Մաստարայի ջրամբար, սրանք էական և կենսական նշանակություն կունենան Թալինի տարածաշրջանի և Արմավիրի մարզի մի շարք հատվածների համար, որտեղ ջուրը անհասանելի է, մասնավորապես Բաղրամյանի տարածաշրջանին է վերաբերում։ Տավուշի մարզ, Հախումի ջրամբար, Կողբի ջրամբար, Շիրակի մարզ, Արթիկի, Խնձորեսկի, Արթիկի ջրամբար և Սյունիքում Խնձորեսկի ջրամբարներ։ Հարգելի գործընկերներ, որպիսի տարընկալում և հետագայում նաև այլ շահարկումների տեղի չտա, ես նշեմ, որ այնինչ իմ կողմից հիմա հրապարակվեց, դա մեր կողմից նախանշված առաջիկա 10-15 տարիների ընթացքում կանխորոշված, այսինքն կառուցվելիք ջրամբարների ցանկն է, որոնց անհրաժեշտությունը այս պահին կա Հայաստանում գյուղատնտեսության
որակը բարձրացնելու և չմշակող հողատարածքները որոքելի դարձնելու համար։ Հաջորդիվ, Զվարթնոց միջազգային օդանավակայանից թռիչք վայրէջք իրականացնող բոլոր ավիաընկերությունների համար 2020 թվականի հունվարի 2-ից 50%-ով նվազեցվել են վերջին 12 ամիսներին շահագործված ուղություններով թռիչքներ իրականացնող ավիաընկերությունների, 15%-ով բեռնափոխադրում իրականացնող ավիաընկերությունների, 70%-ով մինչև 10 տոննա թռիչքային քաշ ունեցող ինքնաթիռների ավիաօթերութաբանական սպասարկման սակագները։ 2020 թվականին շարունակվել է ճանապարհաշինության ոլորտում մեր հաջողությունների արձանագրումը, չնայած, ինչպես նշեցի, տարին անբարենպաստ էր մեր ոլորտի համար, մասնավորապես COVID-ով պայմանավորված աշխատանքները բավականին ուշ են սկսել, COVID-ով պայմանավորված մեր միջազգային բազմաթիվ գործընկերներ Հայաստան չեն ժամանել, և նշեմ, որ նաև սեպտեմբերից մինչև նոյեմբերի վերջնկած ժամանակահատվածում մեր շինարարների տեխնիկայի զգալի մասը զբաղվել է, տրամադրվել է պաշտպանության գերատեսչություններին և այսինքն Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության գերատեսչություններին և սրա արդյունքում որոշակի տուժել է մեր աշխատանքը, բայց պիտի նշեմ, որ 2020 թվականի ընթացքում մեր կողմից իրականացվել է 242 կիլոմետր հիմնանորոգում, սա 2019-ին չավարտված փոխանցիկ և 2020 թվականին մեկնարկած ճանապարհների ավարտուն թիվն է, սա ասում եմ նրա համար, որ ձեր ձեռքի տակ գտնող փաստաթղթում դուք կհանդիպեք 192 կիլոմետր, որտեղ ներառված չեն փոխանցիկ ճանապարհները, ըստ այդմ 242 կիլոմետր։ Միջին նորոգման միջոցով իրականացրել ենք 100 կիլոմետր ճանապարհի շինարարություն։ Վարկային միջոցներով 46.4 կիլոմետր, սա վերաբերում է Վանաձոր Ալավերդի M6 ճանապարհին և վերաբերում է կենսական նշանակության ճանապարհների վարկային ծրագրին։ Դրան գումարած Գյումրու ծրագիր, ճանապարհաշինության և զբոսաշրջության ծրագիր 12 կիլոմետր, ըստ այդմ մեր կողմից հիմնանորոգվել և միջին նորոգման է ենթարկվել 400 կիլոմետր ճանապարհ այս նշված ծրագրերով և ևս 158 կիլոմետր ճանապարհ ներհամայնքային սուբվենցիոն ծրագրերով։ Հարգելի գործընկերներ, 2020 թվականի ընթացքում պետական գույքի օտարումից ստացված միջոցները կազմել են շուրջ 1.3 միլիարդ դրամ, որից Հայաստանի Հանրապետության պետական բյուջեը փոխանցվել 930 միլիոն դրամ, իսկ մնացածը համայնքային բյուջեն էր։ Պետք է նշենք, որ այս տարի մենք խնդիր ենք դրել էականորեն մեծացնել պետական գույքի վաճառքի տեմպերը, նաև պրոցեսի որակը, հասանելիությունը, հասարակության համար տեսանելիությունը։ Այսքանը թերևս ուրախ կլինեմ պատասխանել ձեր հարցերին, շնորհակալ եմ։